Եթե հունիսի 27-ին մտածում էի, որ իրանց մեջ թասիբ ունեցող, շալվար հագնող տղամարդ կլինի, ով որ սրբությունը իրա կյանքից ու պաշտոնից ավել կգնահատի, այսօր չկան։ Այսօր գիտակցված, ինչ-որ մի հատ խեղճ կատակից ջրաղացին ջուր են լսում։ Դրա ճիշտը լավ ա։ Այսինքն հոգևորականին բռնել տանել, սովորական հանցագործի հետ նստացնելը ճիշտ ա։ Մարդու կյանքը, ընտանիքը քանդելը ճիշտ ա։ Կաթոլիկ աշխարհում ինչ ասես այլասերվածություն դարերով եղել ա։ Այսօր կաթոլիկ աշխարհը ընդունել ա, որ տղամարդը տղամարդու հետ կարող ամուսնանա, ընտանիք շնանա, ամենապիղծ բանը, որ եկեղե Սուրբ Գիրքն արգելում ա, բայց որևիցե երկրում, որևիցե կաթողիկա, թող մաքրվեն իրանք իրանց, թող մաքրեն իրանք իրանց, իրանց տեղն ա մաքրվելու։ Իրանք անգամ ապաշխարելու իրավունք չունեն։ Այդ ապաշխարելու տեղն էլ չթողեցին։ Եթե ես հունիսին ասում Ամեն կիրակի գնում են պատարագների։ Այդ պատարագ չեն գնում։ Իրանք ամեն անգամ իրանց դժոխքում բաժինն են ավելացնում։ Եթե իրանք տառ կարդալ ճանաչեին, տառերը կարդալ ճանաչեին, գրել կարդալ իմանային, հայրերի կարդային, այսօր այսօրին չէին հասնի։ Ինչքան թափթփուկ, ինչքան սոված շունկա այսօր դարձել է ղեկավար ու որոշում է ինչ որ։ Ինչ որ մի հատ խելագարի նվագի տակ պարելով են գնում։ Էդի ճիշտ ա։ Ով որ խոսում ա, գալիս բռնում տանում են։ Դրա ճիշտը ո՞րն ա։ Էսի ազատ դեմոկրատական երկիր ա։